Պարոն Միքայելյան, բարև ձեզ։ Կամանջի։ Դուք լավ, դուք լավ եք։ Որոշել առաջադրվել, պարոն Միքայելյան։ Իմ կյանքը։ Ապրած կյանքը։ Հա, ինչ հույսեր ունեք, պարոն Միքայելյան, ձեզ կընտրի ՀՊ վարչությունը։ Ասինքն որոշումը վարչությունն է, ես Տրամադրվածությունները։ Քվեարկում ես տրամադրությունով գիտեք, իրանց հարցրի։ Իմ տրամադրությունը բարձր է, իրանց չգիտեմ։ Իսկ պարոն Միքայելյան, ինչու ԵԿՄ-ն թողնելու որոշում կայացրեց։ Ով ասել է ԵԿՄ-ն թողնելու որոշում։ Հա, համատեղելու է։ Ժողովրդան ԵԿՄ-ն հասարակական կազմակերպություն է։ Պետական Նկատի ունենք պատգամավոր եք գալիս, նաև զուգահեռ ԵԿՄ գործունեություն եք իրականացնում։ ԵԿՄ-ն հասարակական կազմակերպություն է։ Պլյուս դրան ես այնտեղ աշխատում եմ արդեն։ Հարցնում եմ, այսինքն դուք համ նախագահ եք լինելու այնտեղ, համ պատգամավոր։ Այո։ Այսինքն տեղեկություն կար լուծարվելու է Եթե ԵԿՄ-ն։ դուք եք լուծարել։ Մենք չենք Լրագրողներ եք լուծարել։ Լավ, չի լուծարվում, չի լուծարվում, կարող է փոխվում է, վերաձևվում է, ինչ որ բան կատարվում է ԵԿՄ միության հետ։ Ես բան չգիտեմ, թե բան գիտես, ինձ ուշ։ Դե տեղյակ չեմ պահել որևէ փոփոխության հնարը։ Դե իշխանություններն են։ Կա լրագրողներ, ենթադրում, գրում են, ժողովուրդն է գրում են ջոնի։ Այսինքն, որ ինքը տենց որոշ Երկիր շոր կգա։ ԵԿՄ-ի մասով եք Պարոն Միքայելյան, ձեզ շատ Դե ասում եք սուտ են այն տեղեկությունները։ Երկրապահ իմ կյանքն է։ Վստահ եք, որ չի լուծարվելու, հա։ Ես որպես պատգամավոր հասկանում եմ հասարակական կառույցը, որ դուք կապ չունի պետական գործի։ Ես հարցնում եմ, վստահ եք, որ չի լուծարվելու։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ, վստահ եմ, ես միշտ էլ վստահ եմ։ Բայց կյանքը ժամանակը, տարիները փոխվում է, եթե քարոզչական բանակն է, կարող է մի քանի տարի հետո։ Բայց ու բացի դրանից մենք ունենք, կներեք էլի, մենք ունենք պատանի երկրապահ տարեկան 1005-ից 2008-ի երեխան մասնակցում են։ Բոլոր մարզերում ունենք պատանի երկրապահներ։ Դրանով էլ ենք զբաղվում, որ հիմք է հետագա բանակի նորմալ ծառայության, որովհետև դառնա զորակոչային տարիքի նորմալ ծառայության։ Պլյուս դրան մենք ամեն տարի որոշակի անձինք, արդեն որ անցնում են զորակոչային տարիքի են, մենք ուղարկում ենք Ռադիոսանցիան սովորելու։ Այսինքն ասում եք, որ ժամանակները նաև պրոֆեսիոնալ բանակի ստեղծում եւ այլն, այսինքն այս ամենը կարող է հիմք դառնալ ԵԿՄ-ի չլինելու։ Երկրապահն իր տեղում է։ Ինչ ես ուզում, ուզում ես էդ համ լուծարեմ։ Միքայելյան։ Երկրապահի լուծարումը դուրս եկել ձեզանից, լրագրողներից։ Ժամանակի ընթացքում Որտեղ ես լսել իշխանության ներսում քննարկում է։ Դու մասնակցել ես։ Չէ, չեմ մասնակցել։ Բա որտե՞ց գիտես։ Կան, որ Սոնա ջան, որտե՞ց գիտես։ ԵԿՄ-ն այլևս Որտե՞ց գիտես։ Դե ասում եմ, տեղեկությունները շրջանառվում է, դուք հիմա ասեք, կա՞ Դուք եք նման բան։ շրջանառում։ Ազատ է։ Հա, շնորհակալություն։ Դու նվերա թե Գետնին ենք այլ ձևեր։